Կենտրոնի եթերում լրատվության ժամն է, տաղավարում աշխատումով Քրիստինես Փեսյանը, բարի երեկոմ, եթերում առաջարկում եմ դիտել. Նոր ուսումնական տարին հաճելի անակնկալով կառավարությունը ժամանակից առաջ է ընկել, ուսուցիչների աշխատավարձը բարձրացավ. Վերջ բոլոր խոսակցություններին հունվարի 1-ից ավտոմեքենաների ներմուծման մաքսային դրուքաչափերը մտնում են ուժի մեջ։ Կարող է արդյոք Ադրբեջանը դառնալ հաբ դիտորդ կամ գործընկեր, թե քննարկում խորհրդարանում։ Վլադիմիր Պուտինի այցը Հայաստան հաստատված է, փոխարտ գործնախարարը հոկտեմբերին սպասվող ԵԱՏՄ նիստի մասին։ ՄԴԽ-ն քննել է դատավոր Կարինե Պետրոսյանին կարգապահական պատասխանատվության ենթարկելու հարցը։ Ինչու է դատավորը գործը հաշվեհարդար որակում։ Կրակոցներ աշալույսում ճանապարհ չզիջելու պատճառով ոստիկանները բերման են ենթարկել Մանվել Գրիգորյանի որդուն։ Քնչական կոմիտեն հերքում է, ամուսարի գործով քնչական խմբի ղեկավարն աշխատանքից չի ազատվել։ Ծառուկյան հիմնադրամի հերթական նվերը Արմավիրի մարզին 20 տարվա ընթացքում 5 խոշոր համայնքներ ապահովվել են երեկոյան լուսավորությամբ։ Պատժամիջոցների նոր ապտակ Իրանին, Վաշինգտոնին ուղված Թեհրանի վերջնագրի հետևանքները։ Այժմ այս եւ այլ իրադարձությունների մասին առավել հանգամանալից։ Նախ մանրամասներ կառավարության նիստից սեպտեմբերից ուսուցիչների աշխատավարձը 10%-ով բարձրացել է։ Կրթության նախարարությունը բարձրացումը նախատեսում էր իրականացնել եկող տարվա հունվարից, սակայն նոր ուսումնական տարում մանկավարժական կազմին անակնկալ է արվել։ Գործադիրը հաստատել է նաև մարտի 1-ի հայտնի իրադարձությունների ժամանակ զոհվածների և տուժածների ընտանիքների աջակցության չափը։ Նիստից հետո ՊԵԿ նախագահն ու վարչապետի խոսնակը պատասխանել են լրագրողների հարցերին։ Վլադիմիր Կարապետյանը հայտնել է, որ ամուսարի հարցով վերջնական որոշումը դեռևս չկա, իսկ սահմանադրական դատարանի որոշումը վարչապետի տրամադրության վրա չի ազդել։ Ուսումնական տարին բարձրացված աշխատավարձով եկող տարվա ծրագիրն այս տարի է իրագործվում։ Կառավարությունը հաստատեց, սեպտեմբերի 1-ից մանկավարժների աշխատավարձը 10% ավելանում է։ Դրույքաչափերի 10%-անոց աճ կլինի, մենք սրան զուգընթաց նաև այլ գործընթացներ ենք տանում համակարգը արդյունավետ դարձնելու համար, ատեստավորման նոր համակարգի ներդրման համար, աշխատավարձի բարձրացումը արդյունքի հետ կապելու հետ կապված։ 38,000 հա ուսուցչի աշխատավարձը բոլորինը համատարած 10%-ով, թե այնուամենայնիվ որոշակի տարբերություններ լինելու են։ Են աշխատավարձերը, որոնք այս պահին ունեն ֆիքսված, ֆիքսվելու է 10%-անոց բարձրացում յուրաքանչյուրի համար։ Կառավարության պահուստային ֆոնդից 720 միլիոն տրամադրվեց արդարադատության նախարարությանը 2008-ի մարտի 1-ի իրադարձությունների զոհերի ընտանիքներին ու առողջության վնաս ստացած անձանց փոխհատուցելու համար։ 30 միլիոն մահացած զոհված անձանց համար էր, 15 իրավահաջորդների համար ներողություն, 15 միլիոն ծանր մարմնական վնասվածքի դեպքում, միջին ծանրության դեպքում 5 միլիոն։ Շատ լավ, ես ուզում եմ արձանագրենք, որ այնուամենայնիվ ևս մեկ անգամ արձանագրենք, որ սա ոչ թե փոխհատուցում է, այլ սա աջակցություն է։ Շրջակա միջավայրի նախարարությունը նոր շմագի վերաբերյալ եզրակացություն է տվել։ Վարչապետի մամուլի խոսնակը հերքեց լուրերը, թե ինքը հարցազրույցներից մեկում ասել է, որ նախարարը նոր ուսումնասիրություն անելու անհրաժեշտություն է տեսնում։ Ես նման բան չէի կարող պնդել, ես չգիտեմ ինչ տեղեկությունների մասին եք դուք ասում։ Իսկ նոր շմագի անհրաժեշտություն կա թե չկա, երբ հայտնի կդառնա, երբ կարող ենք մենք ասել վերջապես շրջակա միջավայրի նախարարությունը։ Երևի հենց նախարարությունը դա կարադառնա։ Ռոբերտ Քոչարյանի դիմումի հիման վրա սահմանադրական դատարանի որոշումը վարչապետի տրամադրության վրա չի ազդել, ասաց Վլադիմիր Կարապետյանը։ Ախր մենք ինչ ունենք անելու, ասեք, կառավարությունը ինչ պետք է անի։ Եթե դատարանի որոշումը վերաբերել գործադիրին կառավարությանը, այս ժամանակ ես կհասկանայի հարցը, բայց մենք անելու չունենք։ Այն նորաստեղծ տնտեսվարողները, որոնք մինչև ՀԴՄ-ի սարք ձեռք բերելը, շրջանառությունը ճիշտ կհայտարարագրեն, չեն տուգանվի։ Փոխարենը շուտով կտուգանվեն շոու բիզնեսի այն ներկայացուցիչները, որոնք իրենց եկամուտները չեն հայտարարագրել։ Անուցագրերը արդեն ստացել են նամակները, որոնցով վերջին անգամ իրենց հորդորվել է, որ իրենք իրենց եկամուտները հայտարարեն։ Ավտոներկրողներին մտահոգող հարցը. Հունվարի 1-ից մաքսային դրույքաչափերը մտնում են ուժի մեջ։ Գլխավոր հարկահավաքն ասում է, ավտոմեքենաների մաքսազերծումը թանկանալու է 48-54%-ով։ Որպեսզի ամեն ինչ ավելի հստակ ու հասկանալի լինի, խոստանում են շուտով անիմացիոն հոլովակ հրապարակել։ Մեքենակա, որ կարող է նույնիսկ մինչև 70% բարձրանա, մեքենակա կարող է 10 անգամ, 3 անգամ, 5 անգամ, դա կապված է թե 48% թե տվյալ շարժիչի սանտիմետր խորանարդով հաշվարկված որոշակի եվրոյի բազմ պատկելով ինչ տիվ ենք ստանում։ Իսկ տարեթիվը, պարոն Անանյան, մամուլում տեղեկություն եղավ, որ եւ տարեթվելից ելնելով կառավարությունը հավանություն է տվել նաև մի նախագծի, որով ավտոներկրող կազմակերպություններն առաջիկա 1 տարվա ընթացքում ազատվել են ավելացված արժեքի հարկից 4 տարեկան մեքենաներ կրելիս։
Ծառուկյան խմբակցության պատգամավոր Միքայել Մելքումյանի նախաձեռնությունն է դա, կառավարությունում քննարկվել է, այսօր էլ այսօրվա կառավարության նիստով դա անցավ։ Կառավարությունը հավանություն տվեց նաև Բարգավաճ Հայաստան խմբակցության պատգամավոր Արման Աբովյանի նախագծին, որով 14 հոգուց ավելի անդամ ունեցող խորհրդարանական ուժը 4 փորձագետի փոխարեն կարող է ունենալ 5-ը։ Այդա Կարապետյան, Կարեն Սարգսյան, Էպիկենտրոն։ Կարող է արդյոք Ադրբեջանը դիտորդի կարգավիճակ ստանալ ՀԱՊԿ-ում, հարցնեսով բուրմ քննարկման առիթ է դարձել խորհրդարանում, որի արտաքին հարաբերությունների հանձնաժողովը դրական եզրակացություն է տվել 2002 թվականի հոկտեմբերի 7-ի հավաքական անվտանգության մասին պայմանագրի կազմակերպության կանոնադրությունում փոփոխություններ կատարելու մասին երրորդ արձանագրությունը վավերացնելու վերաբերյալ նախագծին։ Դրանով կարգավորվում է ՀԱՊԿ-ում դիտորդ և գործընկեր պետության կարգավիճակի հարցը։ Որոշվել լուծաբանների կարծիքով առաջին հայացքից տեխնիկական թվացող այդ փոփոխությամբ հողեր նախապատրաստում Ադրբեջանին ՀԱՊԿ դիտորդի կարգավիճակ տալու համար։ Փոխարտգործնախարար Շավարժ Քոչարյանը պարզաբանել է նման սցենարի հավանականությունը։ Ադրբեջանը կարող է դառնալ ՀԱՊԿ դիտորդ կամ գործընկեր։ Հարցը թեժացավ արտաքին հարցերի հանձնաժողովում։ Սեղանին ՀԱՊԿ կանոնադրությունում փոփոխություններ կատարելու մասին արձանագրությունը վավերացնելու նախագիծներ։ Մինչ այդ կար դրույթ, որ կարող է լինել ՀԱՊԿ դիտորդ պետություն, այժմ տրվում է ավելի բարձր գործընկերոջ կարգավիճակ։ Պետություն չի կարող ստանալ ոչ դիտորդի, ոչ էլ գործընկերության կարգավիճակ առանց բոլոր պետությունների համաձայնության։ Արդյոք հայկական կողմից գնահատվել է այն ռիսկը, որ Ադրբեջանը կարող է գնալ ստվերային պայմանավորվածությունների, դառնալով գործընկեր կամ դիտորդ պետություն, հետաքրքրվեցին Լուսավոր Հայաստանից։ Ինչ ենք մենք այս մասով պատրաստվում անել, որպեսզի այս հարցի Երևան գալուն պես մենք միայնակ չլինենք և տհաճ վիճակի առաջ չկանգնենք։ Ադրբեջանը չի կարելի խոսել, որ ունի ավելի մեծ կշիռ կամ Հայաստան։ Ինքը միջնորդված ազդեցություն ունի, որևէ կշիռ չունի բուն ՀԱՊԿ-ում։ Ըստ փոխնախարարի Հայաստանը ոչ ասելու հնարավորություն ունի, հարցը քննարկվում և ընդունվում է կոնսենսուսով։ Մեր դիրքերը ամուր են և շատ կարևոր է, որ մենք անդամակցում ենք այդ կազմակերպություններին, որովհետև դրա այլ ընտրանքը դուք պատկերացնում եք, եթե Հայաստանը չլիներ, լիներ այնտեղ Ադրբեջանը։ Դա մեր համար կլիներ բավականաչափ ավելի, այսպես ասեմ, անընդունելի իրավիճակ։ Բացի Ադրբեջանից, Պակիստանը նույնպես հավակնում է դառնալ ՀԱՊԿ դիտորդ պետություն։ Պակիստանը, հիշեցնենք, աշխարհի երկրորդ երկիրն է, որը չի ճանաչում Հայաստանի անկախությունը Սաուդյան Արաբիայի հետ միասին։ Պակիստանը ոչ պակաս վտանգավոր է, կարող է ուղղակի մեզ հետ չի պատերազմում, բայց հաշվի առնելով իրենց լկտի դիրքորոշումը միջազգային ասպարեզում և առհասարակ Հայաստանի հանդեպ, հայերի հանդեպ նույնիսկ, այսենց, կարծում եմ, որ ոչ պակաս կարևոր է նաև Պակիստանի խնդիրը, որ հանկարծ չճողոպրեն, որովհետև եթե հանկարծ Պակիստանը ստացավ կարգավիճակ, ինչ որ նույնիսկ սենց մշուշոտ, հավատացնում եմ, դա կլինի ավելի լուրջ ու ավելի բարդ խնդիր, քան նույնիսկ Ադրբեջանը։ Երբ ՀԱՊԿ գլխավոր քարտուղարի փոփոխություններ իրականացվում և Բելարուսը ներկայացրեց իր թեկնածուին, Հայաստանը արդյոք կողմ էր նրա թեկնածությանը, հետաքրքրվեց Տիգրան Ուրիխանյանը։ Պաշտոնական Երևանը, դուք որպես պաշտոնական Երևանը ներկայացնող մեղմ ասած լիարժեք պատասխանելու իրավասություն ունեցող անձնավորություն, կողմ էիք Բելարուսի թեկնածուին և կամ ունեիք ոչ ասելու հնարավորություն? Ոչ Բելարուսի, ոչ իր թեկնածու հետ որևէ խնդիր չենք ունեցել։ Մենք հասանք նրան, որ այն ժամկետը, որը պետք է պաշտոնավարեր Հայաստանի ներկայացուցիչի այդ ընթացքում, որևէ այլ պետության ներկայացուցիչ չի նշանակում։ Քննարկման ընթացքը հանձնաժողովի նախագահի սրտով չգնաց։ Ինչու ենք մտածում, թե Հայաստանը իմպոտենտ պետություն է, հարցրեց Ռուբինյանը։ Հայաստանը ունի և ունենալու է ազդեցություն իր հետ կատարվող կամ տարածաշրջանում կատարվող իրադարձությունների և գործընթացների վրա։ ԵԱՏՄ-ի ՀԱՊԿ-ի հետ որքան հնարավոր է մեր հարաբերությունները պետք է սերտացնենք, ԲՀԿ խմբակցության քարտուղարի դիրքորոշումն է։ Չեմ հավատում, որ կարող են լինեն այնպիսի հարցեր, որոնք հնարավոր չի լուծել։ Պարզապես պետք է այդ հարցերի լուծման որոշակի եղանակները ճիշտ ժամանակին և հետևողական կառուցել։ Մի կոնստրուկցիա կառուցել, այդ կոնստրուկցիայի շրջանում կրկնեմ եւս մեկ անգամ, Ռուսաստանի դաշնությունը եղել է, կա եւ մնալու է Հայաստանի Հանրապետության կարևորագույն դաշնակիցը։ Վլադիմիր Պուտինն արդյոք հոկտեմբերին կլինի Հայաստանում, հոկտեմբերի 1-ին Հայաստանում է անցկացվելու ԵԱՏՄ նիստը։
Նիստի անցկացումը կայացված է կոնսենսուսով բոլոր անդամ պետությունների ղեկավարների, այդ թվում Ռուսաստանի ղեկավարի կողմից։ Ինչ վերաբերում է ԱՄՆ-ում Փաշինյան-Թրամփ հանդիպմանը, փոխարտ գործնախարարը նշեց. Եթե մենք խնդիր ունենք լուրջ հանդիպման, ոչ թե միայն զուտ հանդիպման, ապա սա ամերապատեհ պահը չէ, ինքնին հանդիպում հնարավոր է։ Իզաբելա Հովանիսյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։ Բարձրագույն դատական խորհրդի նիստում քննարկվել է Երևանի ընդհանուր իրավասության դատարանի երկու դատավորների նկատմամբ կարգապահական վարույթ հարուցելու հարցը։ Վարույթը հարուցել էր արդարադատության նախկին նախարար Արտակ Զեյնալյանը։ Խորհրդում քննել են դատավոր Կարինե Պետրոսյանի գործը ստանուցման, այլ վարույթում գտնվող մի քանի գործերով խախտումներ է թույլ տվել։ Ինքը դատավոր Պետրոսյանն այս գործն ուշացած հաշվեհարդար է որակում։ Կարինե Պետրոսյանը Երևանի ընդհանուր իրավասության դատարանի դատավոր է։ Բարձրագույն դատական խորհուրդը քննում է նրան կարգապահական պատասխանատվության ենթարկելու հարցը։ Մարտի 6-ին դատավոր Պետրոսյանը արդարադատության նախարարությունից ստացել է ծանոցում այն մասին, որ արդարադատության արդեն նախկին նախարար Արտակ Զեյնալյանը կարգապահական վարույթ է հարուցելի նկատմամբ, որովհետև 143 սնանկության գործ չի հանձնել գրասենյակ սնանկության դատարան փոխանցելու նպատակով։ Քանի որ Զեյնալյանն էքս նախարար է, նիստին մասնակցում է արդարադատության գործող նախարար Ռուստամ Բադասյանը։ Սնանկության գործերով կասեցվել է առանց որևէ իրավական հիմքի առկայության, ինչպես նաև մի շարք սնանկության գործերով վարույթը վերսկսելու մասին որոշումները կայացվել են վարույթը կասեցնելու հինգ հանդիսացող հանգամանքները վերանալուց ավելի քան համապատասխանաբար 8 և 2 տարի անց։ Ցույց դեպքում գտնում եմ, որ դատավարական իրավունքի նորմերի խախտման ակնհայտությունն առկա է, քանի որ դատավոր Կարինե Պետրոսյանի կողմից վերանշյալ դատավարական նորմերի խախտումների առկայությունը չի կարող կասկածի տակ դրվել որևէ ողջամիտ իրավական ենթադրությամբ կամ փաստարկով։ Դատավոր Կարինե Պետրոսյանը կարգապահական վարույթի հարուցումը կապում է Բարձրագույն դատական խորհրդի նախկին նախագահ Գագիկ Հարությունյանի դեմ ներկայացրած իր դատական հայցի հետ, որի համաձայն Հարությունյանը ոչ միայն խորհրդի նախագահի պաշտոնը չի կարող զբաղեցնել, այլ նաև չի կարող խորհրդի անդամ լինել։ Դատավորն այս գործը ուշացած հաշվեհարդար է որակում։ Շատ կարևորում ենք այն հաղորդումը, որի հիման վրա հարուցված է կարգապահական վարույթը, ասում է Պետրոսյանը։ Իսկ անանուն հաղորդումների հիման վրա կարգապահական վարույթը չի հարուցվում։ Իր հետ կապված դեպքն այդպիսին է։ Դատական դեպարտամենտի ղեկավարը ընդամենը ստորագրել է ուղեկցական գրություն։ Ստուգումը իրականացրած, թե ովքեր են իրականացրել ստուգումները, այդպես էլ մեզ հայտնի չէ։ Չկա անձանց անուն ազգանուններ, կան ստորագրություններ, այսինքն մարդիկ չեն հաստատել իրենց կողմից ստուգում կատարելու փաստը, բանույնն է, թե պետական եկամուտների կոմիտեն որևէ հաղորդում է ուղարկում իրավապահ մարմիններին և կցում է որևէ հարկային տեսության ստուգման ակտ, և այդ հարկային տեսության ստուգման ակտի ներկևում ընդամենը նշված է Շենգավիթի հարկային տեսություն։ Դատավոր Պետրոսյանը միջնորդեց որպես ՎԿ-ն նիստին հրավիրել դատական դեպարտամենտի ղեկավար Կարեն Փոլադյանին, քանի որ վերջինս է խեղաթյուրված տեղեկություն հայտնել արդարադատության նախարարին տեղյակ լինելով, որ 143 գործերը ավարտված են, գտնվում են արխիվացման փուլում, սնանկության դատարանին փոխանցելու ենթակա չեն։ Խորհուրդը բավարարեց միջնորդությունը, նիստն ընդմիջվեց։ Իդեպ դատավոր Ալեքսեյ Սուխոյանի նկատմամբ նույն հիմքով նույնպես կարգապահական վարույթ է հարուցվել և հաջորդ նիստում կքննվի նաև այս հարցը։ Հասմիկ Կոհանյան, Աշոտ Խաչատրյան, Էպիկենտրոն։ Բարձրագույն դատական խորհրդի նիստից հետո արդարադատության նախարար Ռուստամ Բադասյանը լրագրողների հարցինի պատասխան անդրադարձել է Հայաստանի երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի կալանքի հարցով սահմանադրական դատարանի որոշմանը։ Լուրջ չէ առանց պատճառաբանական մասի եզրափակիչ մասը մեկնաբանելը կամ դրանից որևէ եզրահանգում կատարելը, քանի դեռ չկա սահմանադրական դատարանի որոշում, հնարավոր չէ դրա մասին որևէ կարծիք արտահայտել։ Աստենք օրվա մյուս թեմաներին, քնչական կոմիտեի նախագահի տեղակալ Սամվել Ավետիսյանն ազատման դիմում է գրել։ Տեղեկությունը հաստատել է վարչապետի մամուլի խոսնակ Վլադիմիր Կարապետյանը, իսկ ամուսարի գործով քնչական խմբի ղեկավար Յուրա Իվանյանը աշխատանքից ազատման դիմում չի գրել և շարունակում է պաշտոնավարել։ Էպիկենտրոնին ասել է քնչական կոմիտեի մամուլի պատասխանատու Նաիրա Հարությունյանը Իվանյանի աշխատանքից ազատման մասին լուրերը որակելով ապա տեղեկատվություն։ Հիշեցնենք, օրեր առաջ ծառայողական քննություններ նշանակվել ամուսարի գործով Յուրա Իվանյանի հիշյալ քրեական գործի ոչ անաչառ քննություն իրականացնելու վերաբերյալ տեղեկությունները ստուգելու համար։ Ավելի վաղ Infocom տեղեկատվական հարթակի հետաքննությունը պարզել էր, որ Իվանյանի և ամուսարի ծրագրի շմակ փաստաթղթի դրական եզրակացությունը ստորագրած բնապահպանության նախկին նախարար Արամայիս Գրիգորյանի միջև ազգակցական կապ կա։ Կրակոսներ գեներալ Մանվել Գրիգորյանի որդու մասնակցությամբ ոստիկանները հայտնաբերել են 26-ամյա Արա Գրիգորյանին և խուլիգանություն կատարելու կասկածանքով բերման ենթարկել։ Բերման ենթարկվածը ոստիկաներին ներկայացրել է 9 մմ տրամաչափի գազային ատրճանակ, նրա մոտ հայտնաբերվել է նաև փականով դանակ։ Գեներալ Մանվել Գրիգորյանի հարազատ Աշալոս գյուղում կատարվածի վերաբերյալ պահպանում են խորհրդավոր լռություն։ Միջադեպի հետքերով գնացել է իմ գործընկեր Հայկ Նավասարդյանը։
Գեներալ Մանվել Գրիգորյանի ընտանիքը նորից սկանդալի մեջ է։ Նրա որդին Արա Գրիգորյանը երեկ այստեղ Արմավիր Երևան ավտոճանապարհի Արշալույս գյուղի սկզբնամասում գազային ատրճանակով կրակել է մեկ այլ վարորդի ուղությամբ։ Վիճաբանության պատճառը եղել է ճանապարհը չզիջելը։ Արշալույսում, սակայն, ոչ ոք կատարվածի մասին ոչ տեսել, ոչ լսել է, քար լռություն է։ Լռությունը ավելի ուշ խախտում է ոստիկանության հրապարակած տեսանյութը, ըստ որի վաղարշապատի ոստիկանները ստացած տվյալներով հայտնաբերել են Էջմիածնում ապրող 26-ամյա երիտասարդին ու խուլիգանություն կատարելու կասկածանքով բերման ենթարկել ոստիկանության վաղարշապատի բաժին։ Ոստիկանությունն անուն չի հրապարակում, փոխարենը գլխավոր դատախազությունը հաստատում է կրակողը գեներալի որդին է, ըստ մամուլում շրջանառվող լուրերի Արա Գրիգորյանը։ Բերմանի ենթարկված Արա Գրիգորյանը ոստիկաններին ներկայացրել է 9 մմ տրամաչափի գազային ատրճանակ, անձնական խուզարկությամբ էլ հայտնաբերվել է փականով դանակ։ Գրիգորյանի վարած Hyundai Magnish-ի ավտոմեքենան տեղափոխվել է ոստիկանության վաղարշապատի բաժնի պահպանվող հատուկ տարածք, նշանակվել են փորձաքննություններ, հանգամանքները պարզվում են։ Հայտնավասարդյան, Կարեն Սարգսյան, Էպիկենտրոն։ Պետական վերահսկողական ծառայության ղեկավար Դավիթ Սանասարյանը, որի լիազորությունները ժամանակավորապես կասեցված են քրեական գործենյութերն ուսումնասիրելուց հետո, պաշտպանների հետ որոշել է իր նկատմամբ քրեական հետապնդումը դադարեցնելու միջնորդություն ներկայացնել հղում անելով քրեական գործում արդեն առկա ամբողջ նյութերին։ Սանասարյանն այս մասին հայտնել է Facebook-ի էջում։ Նախաքնության մարմնի և դատախազության կողմից միջնորդությունը քննարկելուց հետո հանդես կգանք ասուլիսով և կպատասխանենք բոլոր հարցերին, գրել է Սանասարյանը կից հրապարակելով ազգային անվտանգության ծառայության իրականացրած օպերատիվ միջոցառումների արդյունքները։ Դեմը մեկուսացման սոցիալական նախաձեռնությունն այսօր կառավարության մոտ բողոքի ակցիա է անցկացրել, պահանջելով վերանայել երեխաների քաղաքնախագծի իրականացման համար հողատարածքի հատկացման որոշումը։ Համաձայն այդ նախագծի, հայկական Կարիտաս ընկերությունն Արարատի մարզում նախատեսում է նոր քաղաք կառուցել, որտեղ ապրելու են սոցիալապես անապահովներն ու հաշմանդամություն ունեցողները։ Գաղափարը զայրացրել է հաշմանդամություն ունեցողներին և նրանց ընտանիքներին։ Կարծում եմ, որ այս քայլով Կարիտասը զրխտում է ներառականություն ու փորձ անում մեկուսացնել հաշմանդամություն ունեցողներին։ Ամենավատը այն է, որ դա արվել է թաքուն պայմաններով, այսինքն ոչ մեկ է չի համաձայնեցվել ոչ հկների, ոչ հաշմանդամություն ունեցած և անգամ ոչ էլ սոցիալական նախարարության հետ։ Եվս մեկ խտրական քայլ կա, քանի որ նախագիծը այնպես է կառուցված, որ առանձնացված սենյակներ են ու շենքեր են լինելու աղջիկների և տղաների առանձին, այսինքն եթե ընտանիքում գոյություն ունեն հաշմանդամություն ունեցող տղա երեխա և ոչ հաշմանդամ աղջիկ երեխաներ ընտանիքից հանելու են, կամ տղա երեխային են առանձնացնելու, կամ աղջիկներին ընտանիքից։ Այնտեղ ստեղծվում են հատուկ պայմաններ, որպեսզի հաշմանդամություն ունեցող և անապահով երեխաները հնարություն ունենան զարգացնելու իրենց հմտությունները, թե արհեստի, թե բիզնեսի ոլորտում, սակայն կարծում եմ, որ այդ ամենը չէ կարելի անել նաև իրենց համայնքում, երեխաներին չկտրելով համայնքին։ Սա ևս միջազգային բազմաթիվ ակտերի խախտում է։ Անունը դրել են բարեգործություն, բայց ես մտածում եմ, որ կաթոլիկ եկեղեցին շատ խորը նպատակներ ունի, որոնք դեռ բացահայտված չեն։ Այս ծրագիրը հովանավորում են Իտալիայից կաթոլիկ եկեղեցու եպիսկոպոսները։ Շարունակենք թողարկումը։ Նիկոլ Փաշինյանը ընդունել է UEFA-ի նախագահ Ալեքսանդր Չեֆերինին։ Վարչապետը մասնավորապես ընդգծել է Հայաստանում ֆուտբոլային ենթակառուցվածքների զարգացման ուղղությամբ UEFA-ի ցուցաբերած աջակցությունը և նշել, որ դրա շնորհիվ երկրում իրականացում են ֆուտբոլի մասսայականացմանը միտված մի շարք ծրագրեր։ Ալեքսանդր Չեֆերինը նշել է, որ իր գլխավորած կառույցը շարունակելու է նպաստել Հայաստանում ֆուտբոլի զարգացմանը, այդ թվում ենթակառուցվածքների բարելավմանը։ Մասնավորապես նշվել է, որ UEFA-ի աջակցությամբ նախատեսվում է այս տարվա ընթացքում Հայաստանի մարզերում կառուցել արհեստական խոտածածկով 76 խաղադարձ, Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիային ապահովել անհրաժեշտ մարզագույքով ծրագրեր իրականացնել ֆուտզալի և կանանց ֆուտբոլի զարգացման ուղղությամբ։ Ալեքսանդր Չեֆերինը Նիկոլ Փաշինյանին ֆուտբոլային գնդակ է նվիրել։ Գագիկ Ծառուկյան բարեգործական հիմնադրամի աջակցությամբ 20 տարվա ընդմիջումից հետո Արմավիրի մարզի 5 խոշոր գյուղեր ապահովվել են երեկոյան լուսավորությամբ։ Գյուղերի մեծ մասում բացի լամպերից փոխվել ու տեղադրվել են նաև նոր էլեկտրասյուներ, անցկացվել են նոր հոսանքալարեր։ Լուսավորության հարցը լուծելու համար գյուղացիներն էին դիմել Գագիկ Ծառուկյան հիմնադրամին, ընդամենը կես ամիս անց խնդրի լուծված է։ Արմավիրի մարզի Գեղակերտ համայնքն է, Երևանամերձ գյուղում հիմնական զբաղվածությունը գյուղատնտեսությունն է։ Ոլորտի խնդիրներից զատ համայնքի բնակիչները վերջին 2 տասնամյակում մի շատ կարևոր խնդիր էլ ունեին։ Գյուղի կարևոր փողոցներից մեկը լուսավորություն չուներ ու այդ պատճառով էլ մթնշաղից հետո մշակման աշխատանքները դադարում էին։ Այս հողատարածքները գիշերային ջրումների համար շատ մութ է, չեն կարողանում ժողովուրդը ջրել, 500 հեկտար հողատարածք հիմա այս լույսերի շնորհիվ ջրվում է։
Համայնքի բնակիչների խոսքով լուսավորության հարցը լուծելու համար դիմել էին Գագիկ Ծառուկյան բարեգործական հիմնադրամին ու արդեն կես ամիս է խնդիրը լուծված է։ Մոտ 2 կիլոմետր երկարության փողոցները լուսավորված են ժամանակակից ու էներգախնայող LED լամպերով։ Իդեպ Գեղակերտը նման խնդիր ունեցող միակ համայնքը չէր։ Փողոցային լուսավորության հարցը լուծվել է նաև Հովտամեջում։ Այս լուսավորությունը 30 կետ իր գծերով, լամպերով, 10 հատել հենասյուներով պարոն Գագիկ Ծառուկյանի բարեգործական օգնությունն է։ 10 օրը արդեն այս գործողությունները կատարված է, գյուղացիները, ժողովուրդը, այս փողոցների ապրողները շատ գոհ շնորհակալ են պարոն Ծառուկյանից։ Ինչ որ անում է մեր գյուղի համար, մենք բոլորս գոհ շնորհակալ ենք։ Թող հոսանքները, որ քաշել է, լուսավորել է մեր շրջապատը։ Հարևան դողսում կատակում են արդեն մութն ընկնելիս, սիրտներն էլ դող չի ընկնում։ Գիտեն, լույսերը կեսգիշերից հետո էլ միացված են, ու դրա համար էլ ապահով են, որ երեխա ու թոր իրիկնամուտին դրսում են։ Այս գյուղի մի քանի կիլոմետրանոց որոշ փողոցների լուսավորության հարցը ևս լուծվել է Ծառուկյան բարեգործական հիմնադրամի աջակցությամբ։ Եղել է ասենք կենտրոնական փողոցի վրա մի քանի տեղ, հիմա շնորհակալություն ենք հայտնում այդ կազմակերպության Գագիկ Ծառուկյանին։ Թորնիկներին թողում ենք, լավ, մենք արխային ենք ելնում ամեն ինչից, շատ լավ է։ Իսկ մինչև որ ժամն է լուսավորվում են փողոցը? Մինչև որ ժամը երևի մինչև 3-ը, ճիշտն ասած, 2-ը, 3-ը, հա, նորմալ է, մինչև այդ ժամը շատ նորմալ է, շնորհակալություն ենք հայտնում։ Նախկինում մեն հին ժամանակներում ունեցել է, բայց մոտակա 20 տարին չի ունեցել։ Արա անցած 20 տարին չի ունեցել։ Եսի նոր լուսավորությունա, որը որ մեզ տրամադրել է Գագիկ Ծառուկյան բարեգործական հիմնադրամը, որի համար շատ շնորհակալ ենք, մեր շնորհակալությունն ենք հայտնում ամբողջ համայնքի անունից, ես ինձ իրավունք եմ վերապահում։ Ոչ միայն նոր լամպեր, նաև հոսանքի մալուխներ ու էլեկտրասյուներ Ծառուկյան հիմնադրամը լուսավորել է Արմավիրի եւս 2 գյուղի՝ Գրիբոեդով եւ ապագա համայնքների տարիների մթությունը։ Բոլոր այս 5 խոշոր գյուղերի բնակիչներն ասում են, լուսավորված փողոցները ինչ որ առումներով ստրատեգիական նշանակություն ունեն։ Այդա Կարապետյան, Մհեր Կիրակոսյան, Էպիկենտրոն։ Ես եւ իմ գործընկերները այսօրվա համար այսքանն ենք նախատեսել, մոխտում եմ խաղաղ գիշեր, ցտեսություն։